Շպիկ հայկական իրավիճակ ուրեմն պատկերացրեք, ամուսնացող տղայի հայրը գնում է երաժիշտների հետ հանդիպման, որպեսզի պայմանավորվեն։ Եվ այսպես դիմավորեք Բոնիենց։ Ապեն ունի մացար ինչ եղավ։ Ինչ է, լավ որ։ Ապեն մի հատ հարսանիքի ժամանակ երգում նվագում եմ, մեկ էլ մեկը խմած եկավ իմ աղբերը երգի։ Ասի հա ուզում է թոգա երգի աղբեր։ Ասում է բա չէ, իմ աղբերը երգի։ Ասում եմ գա երգի աղբեր, ինչ ես ուզում, ես ներվանից գլխեցի գնաց ընկավ Ցեզար սալատի ոտերի տակ։ Բա հետո։ Հետո իր աղբերը եկավ, իմ աղբերը երգեց։ Հա, պարզ է, լավ է սարես, հարսանիքի մասին երգելը լավ արին գովերի։ Բարև տղեկ ջան։ Եա, բարև ձեզ ջան։ Տղեկ ջան, վաղը տղուս հարսանիքն է, կարա գաք երգեք։ Եա, այսքան շուտ բանակից ուվալնատ է, լավ տղեկ։ Դե ճիշտ են ասում, էլի որ երկու տարին թռնում ա։ Թռնում ա, բա ոնց, գանք երգենք ձեզ ջան։ Երաժիշտ ունեք, երաժշտական գործիք ունեք։ Yamaha D1000։ Հա, տղեկ ջան, ճիշտ ասած չեմ ուզում այս հարսանիքը անեմ, որովհետև խնամինները անաճող մարդիկ են, երկրորդն այդ հարսանիքը ծախսերը մենակ ին վրա ա։ Զուտ դրա համար։ Հասկանալի է։ Մտ խնամիների մասին երգ։ Իսկ խնամիները որտեից են ձեզ ջան։ Մի հատ գյուղ կա հերու Սարչապետ։ Հերու գյուղից են էլի գալի։ Գյուղից գալիս է պազիկը, մեջը նստած է հարսիկը, միջև հասնե Երևան, աչքի սարսանիքին Չերևան։ Ոնց էլ ձաժան։ Այսի ճիշտ երկեր, տղեկ ջան, ճիշտ երկեր, բա ինչ, համ ես հարսանիքի սաղ-ծաղսեր անեմ, համ է դրանք իրաս ծեղով նստեմ պազիկը կան հարսնիքիլ, մը դրա մասին էլ երկ։ Արջկա, գնաց։ Դուք պետք ա գայիք հինգ հոգով, հելել եք էլ է գերդաստանով, բերել եք բարակ մատանի, ուտում եք 100,000-ի։ Ոնց էր ձյաժը։ Այսի դուրս եկավ տղեկ ջան, մի հատ է հարսնա քրոջ մասին երգ երգեք, էլի շատ գեշ այդ աղջիկը։ Էդ ի՞նչ գեշ ապեր, ոնց որ հարսանիքի ներկու հատ ազա բաշի լինեն։ Ձեզ հարսանիքը այլի հատ։ Գեշ հարսնա քրի մասին երգ։ Տանգո են պարում բոլորով, հարսնակուրն է նստած խերով, արցունքները հոնքուր, հոնքուր, իշում է բեղերի վերայով։ Գեշ արցունքի մասին։ Տղեկ ջան, ի՞նչ արցունք։ Սա տուշով լողոզված արցունք, ծառապան։ Ապե, հարսանիքա, ուրախություն ա, արցունք պետք չի։ Իսկ տաշի, ցես գորացող աղջիկ պետք չի։ Չէ, ծավը տանեմ, պետք չի։ Տղա ջան, իզվար հարսանիքի ժամանակ հարսը բուկետը հետաշապարտում, այդ դրա մասին երկ ունեք։ Հա, ոչ ունեք, գնացլը բուկետի մասին։ Բուկետը գծեց հարսիկը, կանգնած չի հարսնակույր վարսիկը, պեսան գծեց դոշի պանցիկը, բրնեց գեշ հարսնակույր վարսիկը։ Լավա ձյաժան։ Հա, նորմալ է տղեկ ջան, իսկ որ հարսին տնից հանում են, այդ դրա մասին երկա, որ հարսին տնից հանում են։ Ավոշ կա։ Աղբերը տանակը խրես դուրը, քավորը տեղում գնաց փուրը, արցունքները հոնքուր, հոնքուր, խնդրում են քավոր ջան էլի տուր։ Տղեկ, ասում եմ ուրախությունը արցունք պետք չի։ Ծամատան եմ, իսկ աբլուկները հանած բոբիկ պարող հորքուր պետք չի։ Ավանդում եմ, ձյոր։ Չէ, պետք չի, բայց այդ աղջկա հորքուրը շատ չաղ այլի, մի հատ է չաղ հորքուրի մասին երգ։ Գնաց։ Ահա սկսվեց շալախոն, իրան ժխշում էր չաղանոն, քրտինքները հոնքուր, հոնքուր, խնդրում ենք մի պարի հորդուր։ Այսի լավն էր տղեկ ջան, բրավո տղեկ ջան, լավն էր եսի։
Լավ տղեր ջան, ինձ երկապետ որ հարսի պարի ժամանակ հարսին շատ շաբաշտան։ Շատ շաբաշտան։ Հարսի պարի ժամանակ շաբաշտ շատ է լավ։ Այլի որ իմ ծախսը հանեմ։ Գնաց։ All that I have is all that you give me. Did you never worry that you come to me? Տղեք stop before you go. Ապե հանգստացեք եւ ուզում եք հարսի մենակ մի դոլարն ուստան։ Ի՞նչ ես ասում։ Պետքի տես ման, տղեք։ Իսկ ոտատական գնող երեխեք պետք չեն ցավը տան։ Ցավում ենք զարգում։ Ապե չէ պետքի։ Ամեն հարսանիքի ժամանակ հոկտեմբերյանից աղբերը սա գալու։ Հոբար է էլ երեխա։ Հասկացար էլի, հոկտեմբերյանից է գալի, դատարկ ձեռով չի գալու։ Մի հատ ուրախ երգ հոկտեմբերյանցի հոբարի մասին գնաց։ Հոկտեմբերյանից հոպարը մենակով ուտում է մեծ տորթը, տեղաներով առանձնացան, բոլորով են ուտում մեծ տորթը։ Այսի Էսի լավն էր տղեք ջան։ Ուտեմ քեզ։ Սենց ասեմ, էսի բոմբ էր տղեք ջան։ Ահա գոգո զաժն։ Ամեն այդ հարսը մի հատ ալկաշ քերի ունի ռազմիկանունը։ Խմում Իրան կորցնում ա ցավները տան։ Մի հատ ալկաշ ռազմիկի մասին եր գնաց։ Հարսանիքը գնում էր իր հունով, իսկին խառնել էին արախով, շատ էր խմել քերի ռազմիկը, գրկել էր ունի տազիկը։ Այս վերջինը լավն էր տղեք ջան։ Իսկ վերջի մասին ի՞նչ երգ ունեք, որ արդեն փորձնում է, էլի հարսանիքը։ Ահա վերջում էլի, հա, արջա, գնաց լը։ Ահա ավարտվեց խմոցին, սկսվեց դաժան խփոցին, կաղմազանգեց ռազմիկը, բոլորին լեցրեցին պազիկը ու ազիկը։ Ձաժան։ Չնայած հասնում է դրանց, թո տանեն այդ խնամիներին, բաբշե տանեն դրանց։ Ուրիշ երկա ծավները տանեն։ Մեկ հետ որ արդեն բոլորը տուն գնացին, դրանից հետո մի հատ կուպլետ ու վերջ։ Վերջը երկը։ Գնաց։ Բոլորը տուն գնացին, մատուցողները մնացին, իրար հետ կռիվ էին անում, կծած քյուֆտենով ատուն տանում։ Լավն էր տղեք ջան, շատ լավն էր, պայմանավորվեցինք, վաղը ձեզ սպասում եմ տղեք ջան։ Որտեղ ձյաց։ Բայց ձեզ դի դեմը տղեք ջան։ Ու ձյաց ջան, հարսանիկը վաղն է։ Հա։ Վաղը չեն կարա, ուտեմ քեզ։ Չեն կարա ձյաց ջան։ Խիչ եք կարա ապեր։ Մենք վաղը հարսանիք ենք, ցավը տանեմ։ Տղեք ինչ հարսանիք։ Տղուտ հարսանիքին ցավը նոր չաս։ Որ ջան, հարսանիք։ Շնորհակալություն տղաներին, շատ կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Գարնանային տոների հետ կապված Ֆասնետը ունի անակնկալներ իր բաժանորդների համար։ 54 73 20 զանգահարեք եւ համոզվեք։